Շարունակվում է նաև 30 տարի առաջ Հայաստանի և Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունները այս տարի լրանում է 30-ամյակը և այս հարաբերություններում իր ուրույն ու կարևոր տեղն ունի նաև մշակութային փոխգործակցությունը։ Մենք բոլորս էլ լսել ենք, մասնակից ենք դարձել ֆրանկոֆոնիայի օրերին նվիրված միջոցառումներին և այսօր մասնավորապես խոսելու ենք դրանցից մեկի մասին։ Ավանսենը Հայաստանում ֆրանկոֆոն թատերական ընկերությունը հոկտեմբերի 3-ից 7 ֆրանկոֆոն թատերական հանդիպումներ է նախաձեռնում, որոնց շրջանակներում միջոցառումներ են նախատեսվում Երևանում և Գյումրիում։ Եվ ոչ միայն, եւ հենց այս բոլոր թեմաների շուրջ կզրուցենք արդեն մեր հյուրերի հետ, ովքեր որ մեր տաղավարում են։ Էրիկ Պոպ, ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության կենտրոնական եւ արևելյան Եվրոպայի ներկայացուցիչ, բարի լույս, բոնժուր։ Եվ Լուսինե Աբգարյանը, ֆրանկոֆոն թատերական նախագծի համակարգող, բարի լույս։ Բարի լույս։ Արդեն երկրորդ տարին է, եթե չեմ սխալվում, չէ՞, արդեն մենք երկու անգամ այդ ֆրանկոֆոն շրջանակներում փորձում ենք նախաձեռնություններ, չէ՞։ Ավելի երկար պատմություն ունի։ Ավելի երկար, բայց ավելի այսպես մեծ շուկով նշում ենք երկրորդ անգամ կարծես թե։ Եթե ավանսենի նախաձեռնության մասին եք ասում, արդեն 4-րդ թատերական հանդիպումներն են, եւ այս տարի այս շրջանակներում հրավիրված են Հայաստան ֆրանկոֆոն դրամատուրգներ Բելգիայից, եւ որոնց գրքերը հրատարակվել են երկլեզու հրատարակությամբ, պիեսներ են, ֆրանսերեն, հայերեն, հա, ընթերցողը կունենա շուտով պիեսները եւ թատրոնները Հայաստանում կունենան իրենց պիեսները։ Հեղինակների հետ ունենք տարբեր միջոցառումներ, իրենք այս պահին արդեն Հայաստանում են, այսօր գրքերի շնորհանդեսն է, վաղը հայ դրամատուրգների եւ բելգիացի դրամատուրգների հետ համատեղ կունենանք կլոր սեղան քննարկում գրողների միությունում եւ Գյումրիում մեկնում ենք 2 օր Գյումրի, որպեսզի թատերական փառատոն անցկացնենք ֆրանկոֆոն երիտասարդ արտիստների, համալսարանական եւ պրոֆեսիոնալ արտիստների հետ Գյումրիում մտորումների թատրոնում լինելու են այս երկու փառատոնային օրերը։ Եվ պարոն Էրիկ Պոպը, ֆրանկոֆոնիայի ներկայացուցիչն է Արևելյան եւ Կենտրոնական Եվրոպայի, այս նախաձեռնության հետ շրջանակներում համագործակցում է մեզ հետ եւ աջակցում է այս առիթով է Հայաստանում իրականում, որպեսզի ներկա լինի միջոցառումներից մի քանիսին։ Հետաքրքիր է նաեւ պարոն Պոպի կարծիքը, թե արդյոք մեր երիտասարդները, մեր արտիստները, հա, ֆրանկոֆոնիայի շրջանակներում իրենց մասնակցությամբ, ներկայացումներով, բոլոր նախաձեռնություններով կարճ ասած, ինչ կարծիք ունի մեր մասին։ Ils aimeraient savoir qu'est-ce que vous pensez sur les initiatives qu'on a, sur les jeunes artistes qui prennent l'initiative de faire des choses dans la francophonie, dans le cadre de la francophonie. Quel est votre avis sur ça? Tout d'abord, je vous remercie de m'avoir accueilli sur ce plateau. C'est toujours un plaisir pour moi de revenir en Arménie. C'est la 4e fois en un an que je suis ici à Yerevan. Et effectivement, lorsque Luciné m'a proposé de financer, de soutenir ces projets théâtraux, je n'ai pas hésité un seul instant. Երբ Լուսինեն առաջարկեց, որ այս նախագծերին համագործակցի ֆրանկոֆոնիայի հետ, ես ոչ մի պահ չկասկածեցի, չվարանեցի։ D'abord parce que pour l'Organisation internationale de la francophonie et aussi pour Madame la secrétaire générale Louise Mouchikiwabo, pour laquelle je travaille donc, c'est extrêmement important de soutenir la francophonie en Arménie et de soutenir les partenaires locaux. Քանի որ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության համար եւ գլխավոր քարտուղարի համար Լուիզ Մուշիկիբաբոյի համար շատ կարեւոր է Հայաստանը որպես ֆրանկոֆոն երկիր եւ Հայաստանում լոկալ տեղի միջոցառումներին եւ նախաձեռնություններին աջակցելը։ Et comme je disais, je n'ai pas hésité un seul instant parce que c'est un beau projet qui permet vraiment de faire vivre la francophonie, de promouvoir la francophonie et le français ici en Arménie. Deux choses qui sont très importantes pour moi. D'une part, parce que ce sont des projets qui s'appliquent à la jeunesse. Եվ նորից կրկնվեմ, ես ոչ մի բան չվարանեցի, որովհետև սա թույլ է տալիս այս նման նախագծերը ֆրանկոֆոնիան տարածել Հայաստանում եւ դրանք անմիջապես կապ ունեն երիտասարդության հետ։ Et la deuxième chose, c'est que les projets permettent aussi de sortir de Yerevan. Et ça, je pense que c'est aussi très très important d'aller au contact des populations et de ne pas rester dans la capitale. Եվ երկրորդ ասպեկտը, որը ինձ համար շատ կարևոր է, դա այն է, որ նախագծերը թույլ են տալիս դուրս գալ Երևանից, այսինքն կոնտակտի մեջ լինել հասարակության այլ բնակավայրերի հասարակության ֆրանկոֆոնների հետ, որը ինձ համար շատ կարևոր է։ Et puis peut-être une troisième chose, ce sont aussi des projets qui sont extrêmement ambitieux, puisqu'ils ont vraiment pour vocation de créer des générations francophones et surtout
de partir de zéro et d'enseigner le français aussi à des artistes qui vont ensuite pouvoir utiliser le français, promouvoir le français en Arménie et surtout échanger avec d'autres artistes francophones dans le monde. Ինձ համար սրանք օրինակ ամբիցիոզ նախագծերն են առումով, որ թույլ են տալիս ֆրանսերենը նաև դասավանդել երիտասարդ արտիստներին, ովքեր կկարողանան ավելի բացվել դեպի ուրիշ արտիստներ, ֆրանկոֆոն արտիստներ եւ նրանց հետ աշխատել։ Իհարկե սա լայն համագործակցության շրջանակ է բացում արտիստների համար, հատկապես թատերական գործիչների համար, բայց երբ փորձում ենք նայել միջոցառումների պատմությունը, որովհետև ֆրանկոֆոնիայի ընթացքում շատ են այսպիսի միջոցառումները եղել, տարեց տարի աճում է մասնակիցների թիվը եւ ինչպիսին կգնահատեք որպես երիտասարդների ֆրանկոֆոն լինելու այս ընթացքը, ֆրանսիախոս դառնում են թե ոչ։ Եթե հարցը ինձ ուղղված է, ես Հայաստանի համար պատասխանեմ, հետո պարոն Պոպին կթարգմանեմ։ Իրականում քանի այս 4 շրջանը արդեն եղել է այս նախագծի հետ կապած թատերական հանդիպումների, ամեն անգամ մենք ունենք նոր մասնակիցներ, ամեն անգամ մենք ունենք ավելի քանակով շատ մասնակիցներ եւ գնալով նախագիծը, որը ուղղված էր, ֆրանսագիր հեղինակների ստեղծագործությունները Հայաստանում տարածելու, ամեն տարի ավելի շատ պիեսներ են թվով հրատարակվում։ Մենք ունեցել ենք շվեյցարացի հեղինակ, որի պիեսները թարգմանվել են, ունեցել ենք եւ խաղացվել են, պրոֆեսիոնալ թատրոններում, աֆրիկացի հեղինակներ, որոնցից թարգմանվել են եւ որոնք հրավիրված էին, եւ կոവിഡ്ից պատերազմից հետո արդեն այս բելգիացի հեղինակներն են 8 պիես եւ հարաբերականորեն մասնակիցները նույնպես գնում են ավելի պրոֆեսիոնալիզմ, այսինքն եթե սկզբում սիրողական թատրոններ եւ սիրողական մակարդակով էին իրենք մասնակցում, հիմա գնալով ավելի շատ է պրոֆեսիոնալիզմը ներկայացումների մեջ եւ մասնակիցների մեջ, քանի որ երևի առիթից օգտվեմ ասել, որտեղ մեկ այլ ֆրանկոֆոն մեծ պրոյեկտ, պարոն Սերժ Ավետիքյանի պրոյեկտը դրամատիկական արվեստանոցը, որը նույնպես պարոն Էրիկ Պոպը համագործակցում է այս պրոյեկտի հետ, երիտասարդներ առաջին շրջանի, ովքեր անցան թատերական այդ դրամատիկական արվեստանոցը, իրենք նույնպես ներգրավված են այս պրոյեկտի մեջ։ Այսինքն շրջանակները ընդլայնվում են, պրոյեկտները միանում են ինչ-որ առումով, այսպես։ J'ai profité pour parler aussi de l'atelier d'art dramatique parce qu'il demandait s'il y a plus de jeunes à chaque fois qui s'intègrent dans les projets. Donc si vous aimeriez. Հետարքիրի նաև խոսենք այդ նախագծի մասին եւ համագործակցության մասին Սերժ Ավետիքյանի հետ ոնց ստացվեց եւ եթե չեմ սխալվում պայմանագիր նույնիսկ կնքվեց պայմանագրի մասին նաև խոսենք։ On aimerait parler aussi du projet de l'atelier d'art dramatique et de la collaboration avec Serge Avedikian si vous voulez. Oui, mais là de nouveau les deux projets sont de très très beaux projets et très très ambitieux. Donc ici sur l'atelier d'art dramatique, on est vraiment là on s'adresse directement aux jeunes auteurs, aux jeunes réalisateurs, aux jeunes qui veulent s'investir dans le théâtre et c'est un projet qui court sur plusieurs mois et ça c'est le début. Après évidemment ce projet a d'autres perspectives, donc c'est vraiment quelque chose d'extrêmement important et ce qui est intéressant aussi pour nous, l'Organisation internationale de la francophonie, c'est de pouvoir s'appuyer sur des partenaires locaux et des partenaires qui soient capables de déposer des projets aussi intéressants. Donc ça c'est un autre élément pour lequel il était important pour nous de soutenir ces projets. Այս պրոյեկտը նույնպես մեծ համար շատ հետաքրքիր էր, որի հետ համագործակցենք, որովհետև մի քանի ամիսների վրա է այս պրոյեկտը կազմված, 5 ամիս են տևում դրամատիկական արվեստանոցը եւ թույլ է տալիս երիտասարդ արտիստներին, հեղինակների, ներողություն ռեժիսորների, դերասանների գալ եւ աշխատել տեղի երիտասարդների հետ, ինչը մեզ համար ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության համար առաջնային է աշխատել լոկալ կազմակերպությունների, ասոցիացիաների եւ նրանց աջակցել։ Pardon. Ce que je voudrais dire aussi, et ce n'est vraiment pas de la langue de bois diplomatique, pour l'Organisation internationale de la francophonie, l'Arménie est un pays très important. Donc moi je suis le représentant en Europe centrale et orientale. Je l'ai dit tout à l'heure, c'est la 4e fois que je viens en Arménie. L'Arménie est un pays qui est géographiquement et politiquement enclavé. D'où l'importance pour nous d'aider l'Arménie, de soutenir des projets culturels pour que vous puissiez vous ouvrir à d'autres espaces. Ես ինչ որ ասեցի, դա ուղղակի դիպլոմատիկ չոր լեզու չի, դիվանագիտական Հայաստանը իսկապես ֆրանկոֆոնիայի համար շատ կարևոր երկիր է, քանի որ մենք գիտակցում ենք, որ Հայաստանը փակ է եւ փակ է շրջապատված է եւ ֆրանսերենը ֆրանկոֆոնիան կարող են թույլ տալ Հայաստանին բացվել եւ ինտեգրվել ավելի միջազգայինորեն։
Եվ քանի որ խոսեցինք հենց լեզվի կարևորության մասին, եթե չեմ սխալվում, այդ արվեստանոցում դրամատիկական նույնպես սովորեցնում են սկզբում լեզուն բոլոր նրանց, ովքեր ինչ որ չափով կամ ընդհանրապես չգիտեն կամ թերանում են լեզվի իմացությամբ, սա ինչ է տալիս նաև արտիստներին միջազգային հարթակում ներկայանալու համար։ Այո, հիմա այսպես է, երբ որ նախընտրական փուլը անցնում են երիտասարդները, մայիս ամսին, հունիս ամսից սկսվում են իրենց ֆրանսերենի դասերը եւ մինչեւ սեպտեմբեր արդեն հոկտեմբեր ներողություն, երբ որ ատելյեն արդեն բացվեց, առաջին արտիստները ժամանել են Նունե Ղարիբյանը եւ Արման Սարիբեկյանը, մեր հայրենակիցներն են Ֆրանսիայից եւ ուրեմն երիտասարդները արդեն եթե չչափազանցնեմ ամեկա երկու մակարդակի ֆրանսերեն են տիրապետում, անկախ ամենից պրոյեկտը ունի թարգմանիչներ, հա, որպեսզի հաղորդակցությունը ավելի հեշտ լինի, բայց կարևոր է, որ երիտասարդները իրենք երաժշտականությունը լեզվի ընկալում են, քանի որ տեքստերը իրենք աշխատում են ֆրանսերեն հայերեն։ Այսինքն ամեն տարի, եթե 4 հաշվարկով ասեմ, 20-ից 30 ուսանող, որոնք ոչ մի կապ չունեն ֆրանսերենի հետ ի սկզբանե, դրամատիկական արվեստանոցի շնորհիվ դառնում են ֆրանկոֆոն։ Եվ սա իրենց մեծ հնարավորություններ տալիս է, քանի որ իրենք մեկնում են ստաժ են անում Փարիզում, այս տարի մեկնելու են Բելգիայում են Վիլա Ամպենում են անցկացնել ներկայացում են անելու Բելգիայից հեղինակ ռեժիսոր է գալու իրենց հետ աշխատի, ստեղծագործի OEF-ի շնորհիվ կրկին, եւ մեր ուսանողները դրամատիկական արվեստանոցի մեկնելու են Վիլամբան, Բելգիա, այնուհետև Ֆրանսիա ստաժի եւ նախորդ արվեստանոցից արդեն երիտասարդները ստեղծել են ֆրանկոֆոն թատերախումբ պրոֆեսիոնալ, որը Հայաստանում այդ հետևանքների մասն էի ուզում ես էլ հարցնել, այս տարիների ընթացքում երիտասարդները, որոնք որ ընդգրկվել են եւ իրենց նախագծերով, իրենց աշխատանքներով հանդես են եկել ֆրանկոֆոնային շրջանակներում, հիմա այս պայծրությամբ հետո շարունակվում է ու ինչ քայլեր են ձեռնարկվում։ Եվ նաեւ եթե չեմ սխալվում, այս տարի նույնպես, հա, 30 այդ երիտասարդներն արդեն ընդգրկվել են 20-ը ոնց որ թե Երևանից 10-ը Գյումրիում։ Այո։ Այո, ինչպես ասեցի, թատերախումբ են իրենք հիմնել եւ իրենց առաջին ներկայացումը, որ այս բելգիացի հեղինակներից մեկի ստեղծագործությունն են բեմադրել, իրենք խաղալու են Գյումրիում ամսի 6-ին խաղալու են Գյումրիում։ Մոտորումների թատրոնում թատերական հանդիպումների շրջանակներում։ Սա իրենց առաջին պրոֆեսիոնալ հարթակն է ֆրանսերենով լինելու։ Մենք պատահական ոչինչ, քանի որ չի լինում առավոտ լուսոյում, մեր հաջորդ հյուրերը լինելու են Գյումրու մտորումների թատրոնից եւ հուսանք, որ նրանք ավելի մանրամասն կներկայացնեն, վստահ ենք երիտասարդների մեծ ողջավորությունը թատերախումբ հիմնելու հաջորդ ճանապարհը նաեւ գուցե եւ պետական թատրոն դառնալն է, ինչպես եղել է շատ տարիներ առաջ։ Շնորհակալ ենք ձեզ ձեր կատարած աշխատանքի համար, հայ-ֆրանսիական հարաբերությունները, այլ ավելի մշակութային հարաբերությունները, այլ ավելի պարարտ հող ստեղծելու համար։ Եվ հուսանք, որ սա կլինի շարունակական, ինչպես արդեն 4 տարի է։ Եվ մենք վստահ ենք, որ մեր երիտասարդները հաստատ կգոհացնեն ու դեռ աշխարհին շատ բան են ցույց տալուց, հատկապես որ նման հնարավորություն են ձեռնված ֆրանկոֆոնիայի շրջանակներում։ Շնորհակալություն, merci beaucoup։ Merci de votre accueil։ Մենք էլ փոքրիկ արվեստ ենք ձեզ համար պատրաստել, կարծում եմ այս բանը կարող ենք զարմացնել մեր վարպետներով։